Բարև ձեզ։ Եթերում կրկին AMJ News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժ նորությունները՝ քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում Պետ դեպարտամենտը հրապարակել է Քլինթոնի նամակները։ Ֆրեսնոյում աշակերտը սպառնացել է 2 դպրոցների։ FBI-ի խուզարկություններ է արել Palm Springs-ում, Զյունիքի Մարսպետի նոր սկանդալը, վիրավոր զինվորի վիճակը կայուն ծանրը։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների կոնգրեսի սենատի անդամ դեմոկրատ Բարբրա Միկոլսկին հայտարարել է, թե աջակցելու է Իրանի միջուկային ծրագրի շուրջ գործարքը։ Այդ մասին հաղորդում է Reuters-ը։ Այսպիսով նախագահ Բարակ Օբաման ստացել է 34 սենատորների աջակցությունը, որը անհրաժեշտ է կոնգրեսում բոլոր տեսակի որոշումների վրա վետո դնելու համար։ Ընդհանուր առմամբ գործարքին աջակցում են 32 դեմոկրատներ եւ 2 անկախ սենատորներ։ Նշենք, որ բազմաթիվ հանրապետական անգամ դեմոկրատ սենատորներ դեմ էին արտահայտվել գործարքին, նշել, որ դեմ են քվեարկելու դրան։ Ամերիկյան միանգամից մի քանի քաղաքներում այս տարի հանցագործության մակարդակը մի քանի տարվա անկումից հետո աճ է գրանցել։ Ամերիկյան իշխանությունները դեռևս չեն հրապարակել 2015 թվականի ընդհանուր վիճակագրական տվյալները, սակայն որոշ քաղաքներ առանձին ներկայացրել են իրենց ցուցանիշները։ Առնվազն 30 քաղաք հայտնում են սպանությունների թվի աճի մասին։ Մասնագետները դժվարանում են նշել, թե ինչով է պայմանավորված այդ միտումը։ Ամենամեծ աճը գրանցվել է Ուիսկոնսինի նահանգի Միլվոքի քաղաքում, որտեղ 2015 թվականի սկզբից սպանությունների թիվը 76%-ով աճել է։ Ցուցակում հաջորդիվ տեղ են զբաղեցրել Սենտ Լուիսը 60%, Բալթիմորը 56%, Վաշինգտոնում սպանությունների աճի ցուցանիշը կազմել է 44%, Նյու Յորքում սպանությունների թիվն աճել է 20%-ով։ Որոշ վերլուծաբաններ այդ միտումը կոչում են Ֆերգուսոնի էֆեկտ, որն առաջ է եկել հակաոստիկանական տրամադրությունների աճի ֆոնին։ Պետ դեպարտամենտը հրապարակել է Քլինթոնի նամակները։ Պետ դեպարտամենտը հրապարակել է նախկին պետ քարտուղար և նախագահի պաշտոնի թեկնածու Հիլերի Քլինթոնի էլեկտրոնային նամակագրության ավելի քան 7000 էջ։ Մոտավորապես 150 նամակ պարունակում է կոնֆիդենցիալ տեղեկություններ և հիմա գաղտնի են պահվում։ Ինչպես ճեպազրույցում հայտնել է պետ դեպարտամենտի ներկայացուցիչ Մարկ Թոները, տեղեկությունները, որոնք պարունակվում են նամակագրության մեջ, գաղտնի չէին համարվում այդ նամակները գրելու պահին և վերաբերում են ամերիկյան դիվանագիտությանը կամ օտար պետությունների կառավարությունների փոխանցած տվյալներին։ Հրապարակված նամակներում բացի ամենայնից բարձրացված է նաև Հռստանի իրավիճակի վերաբերող հարցը, իսկ Իրանի մերձավոր արևելքի և Վենեսուելայի նկատմամբ ամերիկյան քաղաքականությանը վերաբերող նամակագրությունը մեծամասամբ գաղտնի է պահվում։ Հանրության դատաստանին ներկայացված նամակների զգալի մասը նախկին պետքարտուղարի աշխատանքային նամակագրություններն է իր օգնականների հետ, որը վերաբերում է օրվա ծրագրերին, զանգերի կազմակերպմանը, պարունակում է նաև հաճույքախոսությունների փոխանակություն կամ էլ տոնական շնորհավորանքներ։ Քլինթոնի նամակագրության շուրջ աղմուկ է բարձրացել այն բանից հետո, երբ հայտնի է դարձել, որ 2009-ից 2013 թվականներին լինելով դիվանագիտական գերատեսչության ղեկավարը, նա նամակ էր ուղարկում իր անձնական հասցեից, այլ ոչ թե կառավարականից, ինչպես պահանջում են ամերիկյան ադմինիստրացիային վերաբերող կանոնները։ Արիզոնայի Ֆինիքս քաղաքում ուժգին փոթորիկ է եղել։ Օդերևութաբանական ազգային ծառայությունը հանկարծակի սկսված փոթորկի նախազգուշացում է տարածել։ Հորդառատ անձրևը եկել է ամբողջ գիշեր, քամու արագությունը հասել է ժամում մինչև 110 կմ/ժ։ Ֆինիքսի Սկայ Հարբեր միջազգային օդանավակայանում ժամանակավորապես դադարեցրել են թռիչքները։ Փոթորիկը լրջորեն վնասել է 3-րդ տերմինալի տանիքը։ Ճանապարհներին բազմաթիվ վթարներ են եղել, մոտ 53,000 մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Ներկայումս քաղաքային ծառայությունները փորձում են վերացնել վթարի հետքերը։ Դաշնային գործակալները ձերբակալել են ավելի քան 90 մարդու և փակել 16 ընդհատակի լաբորատորիա, որոնք զբաղվել են անօրինական ստերոիդների և այլ դոպինգային միջոցների արտադրությամբ։
Թմրանյութերի դեմ պայքարի վարչությունն հայտնել է, որ 5 ամիս տևած գործողության ընթացքում 20 նահանգներում արգրավել են հարյուրավոր կիլոգրամների և հազարավոր լիտրերի հասնող քիմիական նյութեր, ինչպես նաև մոտ $2 միլիոն. Անօրինական դոպինգային միջոցների պատրաստման համար բաղադրիչները հիմնականում գնվում են Չինաստանից համացանցի միջոցով։ Լոս Անջելեսի հարավ արևմուտքում գտնվող Ինգլվուդ քաղաքը $8 միլիոն դրամաշնոր կստանա դաշնային ավիացիոն վարչությունից Լոս Անջելեսի միջազգային օդանավակայանի աղմուկից պաշտպանվելու համար։ Այդ միջոցները ծախսելու են տեղի բնակիչների տները ձայնամեկուսացնելու վրա, թեպետ Ինգլվուդը նախկինում էլ միջոցներ ստացել է աղմուկի նվազեցման համար, ոչ բոլոր բնակիչներին է բախտ վիճակվել իրենց տները աղմկա անթափանց դարձնել, ներկայիս ֆինանսավորմամբ հնարավոր կլինի 202 տների ձայնամեկուսացումն ապահովելուն, վայրէջք կատարող ինքնաթիռների աղմուկը լուրջ անհարմարություններ է պատճառում քաղաքի բնակիչներին և ձայնամեկուսացումը անհրաժեշտություն է, նշել են քաղաքային իշխանությունները։ Բնակիչները կարող են զանգահարել 310-412-5289 հեռախոսահամարով և պարզել, արդյոք իրենց տները մտնում են ծրագրի մեջ, թե ոչ։ Ոստիկանին սպանողներին բռնել են Չիկագոյում։ Իլինոյսի Ֆաքս Լեյք շրջանում ոստիկանները ձերբակալել են 3 հանցագործների, որոնք մեղադրվում են գիշերը ոստիկանության աշխատակցին սպանելու մեջ։ Դեպքը տեղի էր ունեցել 3 գիշեր ժամը 2:30-ի սահմաններում, ինչից հետո ոստիկանությունը հետախուզում էր հայտարարել։ Որոնողական աշխատանքներին մասնակցել են ուղղաթիռներ, հարյուրավոր կամավորներ, հատուկ ջոկատայիններ։ Ոստիկանության պետ Ջորջ Ֆիլենկոն տեղի բնակիչներին կոչ էր արել զգոն լինել, քանի որ ճարագործները զինված են և վտանգավոր։ Որոնումներին նաև 48 հատուկ վարժեցրած շներ են մասնակցել։ Եվս մեկ օր չանցած ոստիկանությանը հաջողվել է ձերբակալել 3 կասկածյալներին, որոնցից 2-ը սպիտակամորդներ են, 1-ը սևամորդ։ Կասկածյալների անունները չեն հաղորդվում։ Ֆիլենկոյի խոսքով սպանվածը 52-ամյա լեյտենանտ Չարլզ Ջոզեֆ Գլինվիցն է, 4 որդիների հայր։ Նախկինում նա ծառայել է բանակում, ուստի տեղացիները նրան անվանում էին GI Joe։ Գլինվիցը վերջին 32 տարին ծառայում էր ոստիկանությունում։ Նա հետապնդելիս է եղել ճարագործներին, երբ գնդակ է ստացել և մահացել տեղում։ Նրա դին հայտնաբերվել էր ճահճոտ տարածքում, իսկ ատրճանակը անհետացել էր։ Կալիֆորնիայի Ֆրեսնո քաղաքում 2 դպրոց է փակվել Instagram սոցցանցում դրանց հասցեին 15-ամյա աշակերտի սպառնալիքներից հետո։ Տեղի ոստիկանությունը ուշադրություն է դարձրել այդ սպառնալիքներին, ապա խուզարկություն իրականացրել աշակերտի տանը, որտեղ հայտնաբերվել է հրազենային զենքի լուրջ զինանոց։ Տեղի ոստիկանապետ Ջերի Դայերի խոսքով տվյալ միջոցառումը նախևառաջ կանխիչ բնույթ ուներ, քանի որ իրական հարձակման վտանգ կար։ Նշվում է, որ ներկա պահին աշակերտը քաղաքի հոգեբուժական հաստատություններից մեկում զննություն է անցնում։ Օքլանդի միջազգային օդանավակայանում միջադեպ է եղել։ Օդանավակայանի ներկայացուցիչը պատմել է, որ նախորդային վթարի է ենթարկվել Օրենջ Քաունթի ուղևորվող ինքնաթիռը։ Թրիչկուղու վրա ինքնաթիռը թևով բախվել է մեկ այլ ինքնաթիռի, որը ուղևորվում էր օդանավակայան։ Երկրորդ ինքնաթիռը ժամանել էր Արիզոնայի Ֆինիքս քաղաքից և արդեն դատարկ է եղել։ Ուղևորների խոսքով ուժգին ձայն է լսվել։ Միջադեպի հետևանքով բարեբախտաբար ոչ ոք չի տուժել։ 2 ինքնաթիռները ժամանակավորապես դուրս են եկել շահագործումից և պետք է տևական վերանորոգում արվի։ Ուղևորներին Օրենջ Քաունթի են տեղափոխել այլ ինքնաթիռով։ Բրբենքի ոստիկանությունը ձերբակալել է 2 անձանց, որոնք մեղադրվում են տասնյակ մեքենաներից գողություն կատարելու մեջ։ Իրավապահները ձերբակալել են 24-ամյա Ռիչարդ Բրաբերքերին և 29-ամյա Ռենե Ռուվոլկալբային, երբ վերջիններից նկատել են Քեմբրիջ փողոցում մի մեքենայից գողության փորձ անելիս։ Բրբենքի ոստիկանության սերժան Կլայդիո Լոսակոյի խոսքով նրանք փորձել են ոտքով փախչել, բայց ոստիկանները ձերբակալել են։ 2 կասկածյալներն էլ Սան Վալիի բնակիչներ են, 2-ին էլ մեղադրանքի առաջադրվել։ Իրավապահները վստահ են, որ նրանք է եղել հուլիսի 11-ից հետո Բրբենքում կատարված գողությունների հեղինակները։ Դեպքի կապակցությամբ քննությունը շարունակվում է։ FBI-ը խուզարկություններ է անցկացրել Palm Springs-ում։
Հետաքննությունների Դաշնային բյուրոյի գործակալները եւ կոռուպցիայի դեմ պայքարի բաժինը երեք առավոտյան ներխուժել է Կալիֆոռնիայի Palm Springs քաղաքի քաղաքապետարան տուն ուղարկել բոլոր աշխատակիցներին եւ խուզարկություններ իրականացրել։ FBI-ի Լոս Անջելեսի բաժանմունքի ներկայացուցիչ Լորա Է. Միլլերն ասել է, թե չի կարող առայժմ նշել խուզարկությունների բնույթը, քանի որ նախաքննություն է ընթանում։ Նրա խոսքով որևէ անձի չեն ձերբակալել, սակայն քննությունը ընթանում է եւ ամեն ինչ կպարզվի առաջիկայում։ Լոս Անջելեսից 110 մղոն հեռավորության վրա գտնվող քաղաքի քաղաքապետարանը փակ է եղել 3 առավոտից ամբողջ օրը։ Ականատեսների վկայությամբ գործակալները շենքից ինչ-որ արկղ են դուրս բերել։ Տեղական Desert Sun թերթը գրել է, թե մոտ 1 տասնյակ գործակալներ հուզարկել են քաղաքապետ Սթիվ Թոնի աշխատասենյակը։ 3 ամիս առաջ նույն թերթը գրել է, թե քաղաքապետը բիզնես կապեր ունի տեղական գործարարի հետ եւ կոռուպցիոն ռիսկեր կան։ Դրանից հետո հետաքննություն էր սկսվել։ Քաղաքապետը թերթին մեղադրել է իր դեմ քաղաքական հետապնդում սկսելու մեջ։ 52-ամյա դեմոկրատ Սթիվ Թոնին Palm Springs-ի քաղաքապետ է ընտրվել 2007-ին եւ 2005-ին, այլևս չի կարող առաջադրվել։ Նա որևէ մեկնաբանություն չի արել խուզարկությունների վերաբերյալ։ Այժմ գովաստ մեր եթերում։ Հապկին Շամիր Անգոլան, պրոֆեսիոնալ փաստաբանների թիմ, որն իր 45 տարիների գործունեության ընթացքում բարել է հազարավոր գործեր։ Նրանք օգնել եւ շարունակում են օգնել Կալիֆոռնիայի հայ համայնքին գաղթականական ամենադժվարին խնդիրների լուծումը գտնելու հարցում։ 2014 թվականի նոյեմբերի 20-ին նախագահ Օբամայի հայտարարած գաղթականության վերաբերյալ նոր օրենքը խափանված է։ Ժամանակն է Միացյալ Նահանգներում ձեր կեցությունը օրինականացնելու համար լուրջ ուղիներ փնտրելու և գտնելու։ Զանգարեք այս փաստաբաններին ձեր էկրաններին հայտնված հեռախոսահամարով և նրանք ճիշտ ուղի ցույց կտան։ Անվճար խորհրդակցություն և բարձրակարգ սպասարկում։ Dreamcars Autokentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվացի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Law Group-ին։